Աբխազիա, ավագ սերնդի հիշողություններում պահպանված դրախտավայր Սևծովյան ափերից ամենամաքուրն ու ամենականչողը, որը ԽՍՀՄ-ի տարիներին զբոսաշրջային համամիութենական կենտրոն էր, իր մերձ արևադարձային կլիմայով, ծովով և բուժիչ աղբյուրներով։ Մենք գտնվելով Կրասնոդարի երկրամասի Ադլեր քաղաքում չկարողացանք անտարբեր մնալ մեզանից 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ժամանակին Վրաստանի ինքնավար հանրապետություն համարվող Աբխազիայի նկատմամբ և որոշեցինք անպայման այցելել այնտեղ բնակվող մեր հայրենակիցներին։ Աբխազիայի հանրապետությունը դե ֆակտո անկախ հանրապետություն է, Սևծովի արևելյան ծովափնյա հատվածում, Վրաստանի հյուսիս-արևմտյան մասում, Ռուսաստանից հարավ։ Նախկինում Աբխազիան եղել է ինքնավար խորհրդային սոցիալիստական հանրապետություն Վրաստանի կազմում։ Չնայած որ այսօր էլ Վրաստանի սահմանադրության համաձայն այն համարվում է Վրաստանի մաս, փաստացի Աբխազիան Վրաստանի կենտրոնական իշխանությունների կողմից չի վերահսկվում։ Աբխազիայի անկախությունը 2008 թվականին պաշտոնապես ճանաչել են Ռուսաստանը և մի քանի այլ պետություններ։ Եվրոպական միությունը, ՆԱՏՕ-ն և ՄԱԿ-ի մնացած բոլոր երկրները հակառակը ճանաչում են Աբխազիան որպես Վրաստանի անբաժան մաս։ Անցակետից արդեն շատ բան փոխվեց, զգացողություններն էին այլ, մի փոքր տագնապ զգացինք այստեղ։ Վրաց-աբխազական պատերազմից մեծապես տուժեց հայ համայնքը։ Բազմաթիվ բնակավայրեր ավերվեցին, հարյուրավոր հայեր զոհվեցին, փակվեցին ազգային շատ հաստատություններ, դպրոցներ։ Հազարավոր հայ ընտանիքներ գաղթեցին Ռուսաստան, մասամբ նաև Հայաստան և այլ երկրներ։ Ժամանակին 17-ից ավել ազգեր են բնակվել Աբխազիայում, սակայն այսօր գերակշիռ մասը կազմում են աբխազներն ու հայերը։ Իսկ Համշենից եկած հայերի համար Աբխազիայի ողջ տարածքը գաղթօջախ է դարձել դեռ 2 դար առաջ։ Աբխազիայի հայերի մոտ 95%-ը համշենահայեր են, որոնք եկել են Թուրքիայի արևելյան Սևծովյան Օրդու, Ջենիկ, Տրապիզոն և այլ բնակավայրերից։ Նրանք խոսում են համշենի բարբառով, որը դժվար հասկանալի է։ 1915-1923 թվականներին մեծ եղեռնի ժամանակ համշենահայերի հիմնական մասը կոտորվել է և մի մասը ապաստան գտել Աբխազիայում և Սև ծովի ռուսական ափերում։ Հայերը Աբխազիայում աբխազներից հետո երկրորդ ազգային խումբն են կազմում։ Բացարձակ մեծամասնություն են Սուխումիի շրջանում, Գագրայի և Գուլրիփշիի շրջանում թվով խոշորագույն էթնիկ խումբն են։ Գագրայի մի կողմում ծովն է կիպարիսների և արմավենիների պուրակներով, մյուս կողմում զառիվեր ձգվող լեռներն են, որոնց գագաթներում նույնիսկ ամռանը ձյունը չի հալչում։ Գեղեցիկ էր բնությունը, մեղմ էր եղանակը, այլ էին ափերը։ Մի տեսակ դատարկ թվաց մեզ Գագրա քաղաքը, քաղաք, որ ողջ խորհրդային միության ժողովուրդների սիրելի հանգստավայրն էր ժամանակին, համամիութենական առողջարանային քաղաք։ Հենց այստեղ է 1985 թվականին նկարահանվել մեր հայրենակից տաղանդավոր կինոռեժիսոր Կարեն Շահնազարովի հանրահայտ ձմեռային երեկո Գագրայում գեղարվեստական ֆիլմը։ Հիշում եք հանրահայտ դերասաններ Եվգենի Եվստիգնեևին, Ալեքսանդր Պանկրատով Չորնիին և իհարկե գեղեցկուհին Նատալիա Գոնդարևային։ Այս ֆիլմը խորհրդային հանդիսատեսի ամենասիրված ֆիլմերից էր, նաև շնորհիվ այն գեղեցիկ տեսարանների և գրավիչ մթնոլորտի, որ ժամանակին տիրում էր հեքիաթային Գագրայում։ Մի հանգստավայր, որտեղ կյանքում գոնե մեկ անգամ պետք է հանգստանար իրեն հարգող յուրաքանչյուր սովետական քաղաքացի։ Գիտեինք, որ Գագրայի շրջանում լավ համայնք և հայկական դպրոցներ ունեին, և քանի որ առավոտ էր, առաջին հերթին շտապեցինք հայկական դպրոցներից մեկը։
Խաչատուր Աբովյանի անվան թիվ 3 հայկական դպրոցը, որը գործում է 1930 թվականից մինչ օրս։ 144 աշակերտ ունի դպրոցը, մինչև 5-րդ դասարան առարկաներն անցնում են հայերեն լեզվով, այնուհետև անցնում ռուսերենի։ Քիչ են աշակերտները, ամեն դասարանում 6-ից 8 աշակերտ կա։ Ժամանակին աշակերտների թիվը հասել է 25-ից 30-ի ամեն դասարանում։ Վրաց-աբխազական պատերազմի ժամանակ շատերն են դուրս եկել Աբխազիայից։ Հիմա էլ են դուրս գալիս մերոնք։ Ասում են դժվարությունները շատ են, աշխատանք չկա և մի քիչ էլ անհանգիստ են։ Ովքեր էլ որ մնացել են փակ են ապրում, առանց ավելորդ ազատությունների։ Համախմբված են մեր հայրենակիցները և երեխաներին միայն հայկական միջավայրում են մեծացնում։ Շրջեցինք մի քանի դասարանով, զրուցեցինք դպրոցի տնօրենի և ուսուցիչների հետ, շփվեցինք այս սիրունատես փոքրիկների հետ։ Պետք է անկեղծ լինենք և ասենք, որ նրանք շատ անուշիկ բալիկներ էին, գեղեցիկ դպրոցական համազգեստով։ Այսօր մենք պետք է անցնել գերանիշ թվեր, դուք ուսումնասիրեցիք երկնիշ թվերը, ապա 7 անգամ 2, 7 անգամ 5, Ոնց որ երկրորդ լեզուն լինի հայերենը, որովհետև այստեղ հիմնական գերակշռումը ռուսերեն։ Դա է խնդիրը։ Իհարկե դժվար է այդ առումով։ Իսկ տանից երեխաները հայերենի իմացությամբ են գալիս։ Որոշ մասը այո, որոշ մասը ոչ։ Ոնց որ զրոյից նորից սկսես նոր լեզու սովորեցնես։ Շատ ենք ուզում, որ հայրենիքի հետ կապը ուժեղ լինի, գուցե այդ դեպքում այստեղ ուժեղ լինի եւ հայությունը, որտեղ ինչքան կտրվում ենք Հայաստանից, այնքան այստեղ հայությունը թուլանում է, նրանք օտարանում են, նրանք ուծանում են այստեղ։ Դրանց իհարկե օգնում են փառատոնները, որ կազմակերպում է հայկական համայնքը։ Պետք է ուրախությամբ նշել, որ քանի տարի է հայկական համայնքը կազմակերպում է հայկական պոեզիայի օր, և մեր դպրոց այստեղ հյուրընկալել է մեծ մասշտաբով Աբխազիայի բոլոր շրջաններից այստեղ երեխաներին, ուսուցիչներին և թվում է, թե շատ բարձր մակարդակով անցել են այդպիսի հանդիպումները։ Դրանք ևս օգնում են, որպեսզի հայությունը այստեղ կարողանա մոտիկ մնալ իր արմատներին, իր լեզվին, չնայած դա դժվարությամբ է հաջողվում։ Մեր մինիստրությունները, Աբխազիայի մինիստրությունը և Հայաստանի մինիստրությունը համապատասխան կրթական համակարգում ես նկատի ունեմ, որ սերտ համագործակցեին։ Որպեսզի մենք ինչ-որ անում ենք մեր կողմից չդիտվի որպես ինչ-որ այստեղ ավելորդ բան, օրենքի խախտում, նման բաներ չդիտվեն, մենք մեզ զգում ենք մի քիչ այդ դեպքում ավելի այսպես սահմանափակված, իսկ եթե ավելի սերտ կապերի մեջ լինեին բարձր մակարդակի մարդիկ մինիստրություններով, գուցե այս դեպքում այստեղ դրությունը մի քիչ ուրիշ կլիներ։ Եվ երկրորդ իհարկե կադրերի հարցն է։ Մյուս հարցերը ինձ թվում է, թե կարելի է բոլորն էլ տեղում լուծել համայնքի հետ կապված, որտեղ համայնքը իրոք սերտ կապ ունի հայկական դպրոցների հետ, դա ինձ թվում է, թե համար առաջին հարցն է, հայկական համայնքի գործունեության համար առաջին հարցն են դպրոցները։ Եթե այդ երկու հարցերը բարձր մակարդակով լուծվեին, կարելի էր աշխատել։ Տանում ենք հնուց մեր գանձերն անգին, մեր գանձերը ծով, ինչ որ դարերով երկնել է, ծնել մեր խորին հոգին, հայոց լեռներում, բարձր լեռներում։ Հայաստանից էլ հեռու մենք աշխատում ենք պահպանել հայի ոգին, հայի հավատը, հայոց լեզուն, մի խոսքով հայկական դուխը, ինչպես հիմա մոդա է ասել։ Հաջողություն ձեզ, հաջողություն։ Մեզ այստեղ շատ բաներ հետաքրքրում, և այդ հետաքրքրություններից մեկը հայկական եկեղեցին էր, Սուրբ ամենափրկիչ եկեղեցին։ Օծման արարողությունը կատարվել էր 2013 թվականին։ Այն կառուցվել է ժողովրդական հանգանակության շնորհիվ։ Սովորեցնում ենք համշենահայերին գալ եկեղեցի։
Մեզ մոտ եկեղեցի չէ արևի, եւ ժողովուրդը որ քիչ չէ գալիս, մենք աշճանաբար փորձում ենք սովորեցնել։ Ավտոբուսներով բերում են ժողովուրդն այստեղ։ Ավելի շատ հայաստանցիները գալիս են եկեղեցի, չեմ համշենցիները։ Մենք դա նկատում ենք, հասկանում ես, եւ չեմ մեղադրում, որովհետեւ չի եղել եկեղեցի այդպես օրինական։ Գեղեցիկ հայկական եկեղեցի ունենք Գագրայում։ Շրջեցինք Բաքում, շրջեցինք եկեղեցու տարածքում, մոմ վառեցինք Աբխազիայի հայ համայնքի նախագահ Գալուստ Տրապիզոնյանի եւ Գագրայի հայ համայնքի ներկայացուցիչ Խաչիկ Մինասյանի հետ։ Ափսոս եկեղեցու քահանայի հետ չկարողացանք զրուցել։ Տեղեկացրին, որ նա Հայաստանում է։ Մեր հայ համայնքի նախագահ պարոն Տրապիզոնյանը մի շատ հետաքրքիր անհատականություն էր։ Մասնակցել էր վրաց աբխազական պատերազմին, կորցրել ոտքը, պայքարել, պարգևատրվել բազմաթիվ տարբեր աստիճանի շքանշաններով եւ այժմ էլ Աբխազիայի հանրապետության հերոս է։ 244 զոհված հայորդիներ ունենք վրաց աբխազական պատերազմի ընթացքում։ Աբխազիայի հայ համայնքը լուրջ դերակատարություն է ունեցել վրաց աբխազական հակամարտությունում։ Թեև հակամարտության սկզբնական շրջանում աբխազահայերի մի մասը ձգտում էր չեզոքության, սակայն վրացական ազգայնականների եւ զորքի ընդգծված հակահայկական քայլերը հարկադրեցին աբխազահայերին անցնել աբխազների կողմը, միևնույն ժամանակ պաշտպանելով սեփական ժողովրդին, նրանց կյանքը եւ ունեցվածքը։ Мы после войны добились тому, что мы имеем церковь армянский, которого никогда не было в Абхазии. У нас есть аллея погибших. Պարոն Տրապիզոնյանը 10 տարի եղել է Աբխազիայի պարլամենտում ղեկավար անձ, ազգային ժողովի պատգամավոր։ Ղեկավարել է մի շարք կարևոր հանձնաժողովներ։ Թե Աբխազիայի ղեկավարության եւ թե ժողովրդի կողմից գնահատելի եւ հարգված անձնավորություն է։ Իսկական հայրենասեր, ամեն ինչի պատրաստ է, միայն թե համայնքին լավ պահի։ Հոգատար համայնքի ղեկավարի հանդիպեցինք, ով առաջին հերթին ոչ թե իր շահն է գերադասում, այլ իր ժողովրդի։ Այն ժողովրդի, որ մեկ դարում երկու պատերազմի միջով էր անցել, 1915-ից մազապուրտ եղած, այնուհետև վրաց աբխազական պատերազմ տեսած, երկու անգամ տուն կառուցած ու նորից լքած։ Мы проводим мероприятие празднования праздник Амшен. Последний наш праздник. Собрались 4000 посетителей с разных регионов. Даже приезжал ансамбль с Арцаха. Да, она уже имеет международный статус. Крым, Арцах, Донецк. Естественно, Сочинский район участвует в этих мероприятиях. И мы проводим фестиваль армянской музыки и культуры каждый год. У нас в этом году будет 24-й фестиваль. После войны я был первый замминистра образования. Мы сохранили 39 армянских школ. Государственных национальных школ. Это, конечно, мы должны благодарить руководство Абхазии, что мы имеем такую возможность. Вот. Наши выпускники, к сожалению, мало, но поступают в высшее учебное заведение Армении, в Ереване. И мы открыли в Абхазском государственном университете армянский сектор для подготовки учителей начальных классов. Это очень важно, потому что если не будет базовое начальное образование, то сохранить школу очень сложно. Մեր հայրենակից Խաչիկ Մինասյանը փորձում էր մեզ ներկայացնել, ծանոթացնել մեզ հետաքրքրող գրեթե ամեն ինչի հետ։ Խնդրեցինք մեզ ուղեկցել մի քանի հայկական գյուղեր, որտեղ նաև հայկական դպրոցներ կային։ Իսկ Աբխազիայում հայկական դպրոցները քիչ չեն, չնայած որ ժամանակին կրկնակի են եղել։ Մինչ 1989 թվականի տվյալներով Գագրայի շրջանի բնակչության թիվը կազմել է 96000, որից 42195-ը հայեր են եղել։ Այսօր ստույգ տվյալներ դժվար է արձանագրել, փաստում են մեր հայրենակիցները։
Մի բան հստակ է, շատ են տեղափոխվել Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի երկրամաս, մանավանդ երիտասարդները լքում են Աբխազիան։ Ալախաձե գյուղ տանող ճանապարհն է, որտեղ միայն հայեր են բնակվում։ Այստեղի հայկական դպրոցն էլ սակավաթիվ է, եւ չնայած աշակերտների քիչ քանակությանը, դպրոցը շատ ակտիվ է միջոցառումներ կազմակերպելու գործում։ Ամեն տարի մեծ շուկով նշում են Համշենի տոնը, որի ընթացքում ներկայացնում են համշենահայերի մշակույթը, ազգային հագուստներ կրում, նվագում ազգային նվագարանների վրա, ազգային ուտեստներ պատրաստում։ Եկեղեցու բակում մեծ շուկով նշում են նաև Սուրբ Զատիկը, իսկ ամեն ապրիլի 24-ին աշխարհի բոլոր հայերի հետ հարգում Եղեռնի մեծ զոհերի հիշատակը։ Ոչ մի տոն կամ հիշատակի օր աննշան չի անցնում։ Բոլորովին վերջերս Թումանյանի 150-ամյակն էին տոնել մեծ շուկով։ Հայեցի են դաստիարակում եւ կրթում այստեղ երեխաներին։ Շատ զուսպ էին մեր մանուկները, քչախոս եւ համեստ։ Բարև ձեզ իմ հայ ժողովուրդ։ Ես շատ ուզում եմ մեր հայկական դպրոցին պահպանվին բոլոր երկրներում։ Ալայքը սալինք միացյալ իրար հիշինք, իրար կդնունք, մեր բաբերուն, մոմերուն, ադատնին մորնոնք հեչ։ Երջանկություն եւ առողջություն ալայնացդ։ Մուսիկյանների ընտանիքը 1980-ականներին է տեղափոխվել Ալախաձե։ Կարոտում են հայրենի ջավախքն ու Հայաստանը եւ տարիները գլորելով երազում հայրենիք վերադառնալու մասին։ Հավատացեք, այս մարդկանց աչքերում այնքան թախիծ կար, որ մեր կարճատև հանդիպումից հետո երկար նայում էինք իրար եւ լուռ ամեն ինչ հասկանում։ Բոլոր չասված բառերն ավելի քան խոսուն էին ու հասկանալի։ Տխուր էր իհարկե, բայց ինչ արած։ Հայկական օջախ, հայկական հոգի, հայկական սիրտ, հայկական հասկացողություն, հայկական ջերմություն վերջապես, հայկական կուլտուրա նույնիսկ։ Շատ ուրախ ենք, իրոք շատ ուրախ ենք ու անսպասելի էր։ Ապրեք, որ եկանք, շատ գոհ եմ։ Մեծ բարևն մեր կողմից Հայաստանի բոլորին։ Այստեղ ես չի հերիքում հայկական ոգի, հայկական կուլտուրա, հայկական հասկացողությունը, հայկական ջերմությունը։ Մենք էլ ժամանակին աշխատել ենք, ցկտել ենք, որպեսզի հայոց ոգին հայկական աշխարհը պաշտպանենք, ինչքան որ կարողացել ենք այնքան էլ ավել։ Մեր հաջորդ կանգառը Բզիպ գյուղն էր, որը հիմնադրվել էր 1928 թվականին։ Հոյակապ դպրոց էր, գյուղն իր 102 աշակերտներով։ Չնայած որ ժամանակին 300-ից ավել է եղել աշակերտների թիվը, գյուղացիների ջանքերով վերանորոգվել էր դպրոցը։ Մի հետաքրքիր դիտարկում էլ, դպրոցում ռուսաց լեզու դասավանդում էին մեր հայ կանայք, մեր հայ ուսուցիչները։ Շատ մեծ բարևներ մեր Հայաստանին, մեր սիրելի հայրենիքին։ Աբխազիայում արդեն վաղուց չկան վրացիներ։ Շատ զարմացանք, երբ տեղեկացանք, որ միայն սահմանամերձ Գալիի շրջանում են ապրում վրացիները, այն էլ շատ անկախ կարգավիճակով։ Գեղեցիկ էր քաղաք Գագրան, իր տարատեսակ բուսականությամբ եւ չնաշխարհիկ ափերով։ Քաղաքի կենտրոնական մասում էր գտնվում Աբխազիայի առաջին նախագահ Վլադիսլավ Արզիմբայի հուշարձանը, փառքի եւ հաղթանակի պուրակը։ 90-ական թվականների վերջերում այս ստեղծվեց, այստեղ են անցկացում բոլոր միջոցառումները քաղաքի, բոլոր տոնական օրերը։ Մեր կարճատև այցի արդյունքում հնարավոր չեղավ ամենայն խորությամբ ուսումնասիրել եւ հասկանալ հին եւ նոր Աբխազիայի տարբերությունը։ Միայն նկատեցինք, որ այսօրվա Աբխազիան այլ է։ Որոշեցինք այցելել նաև Մախադիր գյուղը, որտեղ բնակվում էին Աստղիկ եւ Վոլոդյա Մուսեմիլյանները։ 60 տարի միասին են այս կենսուրախ մարդիկ
Եթե ուզում եք տեսնել եւ հասկանալ ինչ ասել է իսկական չմարվող սեր, կարող եք 1-2 րոպե լուր հետևել այս տարեց մարդկանց եւ ամեն ինչ հասկանալի կլինի։ Նվագում եւ երգում է Վոլոդյա պապը։ Համշենի երգերն ու երաժշտությունն է նրա առօրյան։ Քամանչան ձեռքին, երգը շուրթերին, սերը սրտում։ Բարի հյուրասեր այս տարեց մարդիկ մեզ չափազանց դուր եկան։ Ջերմացրին մեր սրտերն ու կարծես ամրացրին մեր հավատն առայն, որ մի օր այս կողմերի մեր հայրենակիցները նորից ոտքի կկանգնեն, կթոթափեն անտեսված լինելու եւ երկյուղվածության փոշին, կլինեն ուրախ, երջանիկ եւ ուժեղ։ Նախականում պերդեսարը մաշիրով կուլկեր Խեղճ պանգորին ժամանագը ես բիլետ չիլկեր Մախադիրը 120 տարեկան է, ասում է գյուղի բնակիչ Գրիգոր Խորոզյանը։ Օրդուից են գաղթել բնակիչները, անասնաբուծությամբ, ծխախոտագործությամբ են զբաղվել հիմնականում։ Ծխախոտը ենք շատը մենք աճեցնում, բանջարեղեն, մրգեղեն, շատ ուժեղ աշխատող գյուղ է եղել, առաջին տեղն է բռնել ռայոնում շատ տարիներ։ Ղարաբաղյան պատերազմի եւ ապրիլյան քարոզիայի օրերին պայքարին անմասն չեն մնացել գյուղի բնակիչները։ Բազմաթիվ կամավորներ են առաջին իսկ կանչով շտապել հայրենի սահմանները պահելու։ Եվ ընդհանրապես շատ սերտ է կապը Աբխազիայի հայ համայնքի եւ Արցախի միջեւ։ Այս իրարից հեռու, բայց ճակատագրով իրար շատ նման պատերազմ ու զրկանքներ կրած, բազմաթիվ զոհեր տված եւ հաղթանակած հայորդիները, արցախցիներն ու աբխազահայերը այսօր էլ շատ թելերով են սերտ կապված միմյանց հետ։ «580 տուն կա գյուղում, շատ են հայկական գյուղերը, միայն թե ափսոս կիսադատարկ, փլված տներով ու շատ մշուշոտ ապագայով»։ Գալուստ Տրապիզոնյանի եւ Խաչիկ Մինասյանի հետ երկար զրուցեցինք։ Փորձեցինք մեր կարճ շրջայցի ընթացքում հասկանալ, թե ինչպիսին է մեր հայրենակիցների այսօրվա առօրյան եւ ընդհանրապես Աբխազիայի կարգավիճակը, որը մեզ համար այնքան էլ հասկանալի չէր։ Չնայած որ Աբխազիայի հայ համայնքը լուրջ դերակատարություն ունեցավ վրաց-աբխազական հակամարտությունում, վերջին տարիներին աբխազահայության շրջանում նկատվում են արտագաղթի ահագնացող տեմպեր։ Դա ինչ խոսք լուրջ սպառնալիք է Աբխազիայի հայ համայնքի համար։ Թեև հայերն Աբխազիայում թվականակով պաշտոնական վիճակագրությամբ գրավում են երկրորդ տեղն աբխազներից հետո, սակայն հայերի իշխանությունը երկրում իրենց թվի համեմատ սահմանափակ է։ Ի տարբերություն խորհրդային տարիների, երբ հայերն Աբխազիայում պատկերավոր ասած ձիու վրա էին։ Քանդած շինություններ, գործող ու միաժամանակ չգործող հանգստյան տներ, սակավաթիվ մարդկանցով թաղծի ու ափսոսանքի շղարշով պարուրված Աբխազիան տարօրինակ ոչ միանշանակ տպավորություն էր թողնում։ Ապրում են մեր հայրենակիցներն առանց իրենց վաղվա օրը հստակ տեսնելով, սերունդ մեծացնում եւ մեծ հավատով սպասում, որ կգա այն բաղձալի օրը, երբ ամեն ինչ լավ կլինի։ Կրկնակի եռակի պատերազմ տեսած համարյա ամեն ինչ կորցրած այս մարդիկ սակայն չէին կորցրել բարությունը, մեծահոգությունն ու հյուրասիրությունը։ Սա հայից ոչ ոք չի կարող խլել։ Круглый год ждем своих друзей, гостей, так что будем рады. Будем рады. До свидания. До свидания. Մեր մեկօրյա այցով փորձեցինք բացահայտել այն, ինչ բացահայտեցինք, անկեղծորեն ներկայացնել ձեզ այն, ինչ տեսանք եւ լսեցինք։ Ուժեղ կամքի տեր մարդկանցով, մեր հայրենակիցներով հանդերձ Աբխազիան այսպիսինն էր Գագրան եւ Գագրայի շրջանը։ Իսկ մենք շարժվենք առաջ եւ միասին բացահայտենք մեր հաջորդ հայկական գաղթօջախը։